44-օրյա պատերազմի հետևանքով զոհված զոհերի թիվն էիք դուք հրապարակել, նախ այստեղ որոշակի հակասություն կա։ Նիկոլ Փաշինյանը այլ թիվ էր ներկայացնում, Անդրանիկ Քոչարյանը վերջերս այլ թիվ էր ներկայացրել, դուք ներկայացրել եք, եթե չեմ սխալվում, 3833, սա արդյոք նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիների, արցախցի զոհվածների ընդհանուր թվով է գումարված, թե միայն Հայաստանի քաղաքացիների։ Ես ձեր վրա զարմանում եմ, ես անկեղծ ուզում եմ մի բան հասկանալ, այսինքն որ Միքայել Մինասյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ իրանց աշխատակիցները, իրանց գործընկերները, որոշ հանրային մարդիկ ասում են 5000, ասում են 6000, 7000, տեղ-տեղ 10000 են ասում, ձեզանից որևիցե մեկը չի գնում, հարցում չի ուղարկում, չի մոտենում, տեսնելուց չի հարցնում, չի ասում, բա ինչի՞ ես 1000 հայ տղա ավել սպանում այ գործիչ։ Դուք չեք հարցնում այդ հարցը։ Իսկ երբ որ ես հրապարակում եմ պաշտոնական թիվը, ես կանդրադառնամ բանի հետ կապված ձեր հարցի, պաշտոնական թիվը, որը քննչական կոմիտեի կողմից վաղուց հրապարակված է, դուք հարցում եք ուղարկում եւ ինչ որ մարդիկ Facebook-ում փորձում են այդ թվի հետ վիճել։ Ես գիտեմ, որ այդ մարդիկ, իմ նշած մարդիկ, հայ մարդու ցավը, հայ մարդու էմոցիան օգտագործելով իրանց քաղաքական հարցերն են ուզում լուծեն, բայց ես ձեզնից եմ ուզում հասկանամ, էլի, դուք Ազատություն ռադիոկայան, դուք News.am, դուք մնացածը, ինչի այն ժամանակ արդեն քանի տարի է այդ մարդիկ ասում են, որ 1000, 1200, 1100 հայ տղա է ավել մեռել, ձեզանից ոչ մեկը, մահացեք կներեք այդ բառի համար, ձեզանից ոչ մեկը դրանց չեք հարցնում, ասում եք, այդ որտեղից այդ ինֆորմացիան, ով ա տվել, Ադրբեջանն ա տվել ձեզ այդ ինֆորմացիան, ճիշտ եք ասում, սուտ եք ասում։ Մի տեղ որ լիներ պաշտոնապես դա դրված, պարոն Հարգելիս, հարգելիս, հարց նախ եւ առաջ քննչական կոմիտեի հայտարարությունը, որը ես մեջ բերել եմ, պաշտոնական ա դրած։ Այսինքն ամբողջ հանրապետության քննչական կոմիտեի հայտարարությունը, որտեղ որ քրեական գործ կա, եթե չեմ սխալվում, պատերազմի հետ կապված հարուցված բազմաթիվ գործեր կա, դա պաշտոնական չի, որ երկրի նախկին ղեկավարները, իրանց փեսաները, լրատվական կայքեր եւ մեդիա ունեցողները տենց բան են ասում։ Ինչի մի հատ հարցում։ Մի րոպե, մի րոպե, ես մի րոպե, ես ձեր հարցին պետք է մինչեւ վերջ պատասխանեմ։ Նոր, ես սպասում եմ այս հարցին, սպասեք։ Ինչի՞ չեք մի հատ այդ դրանց, կրկնում եմ, դրանց հարցնում, ասում 1000 երեխա, ինչի՞ եք սպանում։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, թվերի էս են կողմ, են կողմ, էս կողմ, են կողմ գնալը։ Նաև վարչապետն է այդ թվի մասին ստեղ խոսացել, փոքր տարբերությամբ, եւ այդ տարբերությունը 1200 երեխա չի եղել, եւ այդ տարբերությունը հնարավոր է էլի փոխվի, որովհետեւ մենք ունենք 191 անհայտ կորած։ Այդ մարդկանցից վարչապետի հայտարարության պահից ի վեր, պարոն Քոչարյանի հայտարարության հետ կապված նաև այդ հայտարարությունից ի վեր ինչ որ ծնողներ այնուամենայնիվ իրենց երեխաների ԴՆԿ տեստի հիման վրա վերցրել են մասունքները եւ այդ թիվը տենց փոփոխություն ա ապրել, բայց եթե մենք խոսում ենք այդ թվի 10 հոգու, 50 հոգու, կրկնում եմ 191 հոգի այս պահի դրությամբ անհայտ կորած է, տա Աստված բոլորն էլ ինչ որ տեղից, ինչ որ հրաշքով հետ վերադառնան, եւ բայց լինում է դեպքեր, որ հա, ինչ որ պահի ապացուցվում է, որ այն մասունքները, որոնք դեռ կան, ինչ որ մեկի այնուամենայնիվ ընտանիքի անդամն է։ Իրա, հիմա հերթով, մի րոպե, հիմա հերթով հարցեր տվեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, Փայլակ, մի րոպե, Փայլակ, մի րոպե, Փայլակ, մի րոպե, հերթով իրար հետ չենք խոսում։ Ես երբևիցե որևիցե մեկի, ես մնում եմ մինչև վերջի հարց տալը։ Հերթով առանց իրար ընդհատելու հարց տվեք։ Խնդրեմ, Փայլակ, ավարտեք ձեր հարցը։ Եվ օրինակ Սամվել Ֆարմանյանն է գրառում արել, ասում է 2022 թվականի ադրբեջանական ներխուժման ժամանակ մեր ունեցած զոհերը եւ ապա 2023 թվականի սեպտեմբերյան պատերազմի ժամանակ Արցախում մեր զոհերը, ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի բերած պատերազմներում մեր ունեցած զոհերի թիվը դարձնում է 5000-ից ավել, 5074, գրել է նախկին պատգամավորը։ Ես չեմ պատրաստվում այդ պերսոնաժին որևիցե ձևով արձագանքել։ Թող գնա Միշիկին հարցնի, իրա բան, իրան աշխատավարձ տվող անձնավորությանը հարցնի, ասի, այդ որ պատերազմը նոր էր ավարտվել, հələ 10 րոպե էր ավարտվել էր, նոյեմբերի 30-ին, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 30-ին, այդ որ գրում էիր 4750, այդ Ֆարմանյան Սամվելի կողմից էր այդ ինֆորմացիան ուղարկել, թե Սերժ Սարգսյանի բանն էիք մեջը, ապրիլյան պատերազմի թվերն էիր մեջը դրել, թե քո անձնական, բա թող գնա ինքը այդ պարզաբանումը տա, ինքը ընդհանրապես ով ա, որ ես իրան մեկնաբանեմ։ Պարոն Սիմոնյան, կներեք, խնդիրը գուցե առաջացել է նրանից, որ պարզապես թվեր են հիշատակում, բայց ոչ թե անուններ։ Ձեր ընդդիմախոսները պահանջում են հրապարակել զոհերի անունները։ Լսեք, դա անձնական տվյալներ է։ Դա անձնական տվյալներ է, կարող է ինչ-որ ժամանակ հետո, դա կարող է ինչ-որ ժամանակ հետո դա հրապարակվի, բայց գիտեք ինչ, խնդիրը ոչ թե նրա մեջ, որ անունները լինի, այդ որ ձեզ թվում է, որ անունները հրապարակվեց, ասելու են այնտեղ ավել բանը 1200 Պետրոս Պետրոսյանի անուն են իրանք հրապարակելու։ Չէ, ես ասում եմ 3833 թիվ եմ ասում, կոնկրետ թիվ եմ ասում, քննչական կոմիտեն թիվը ասում է, ես կրկնում եմ, բացեք օրը նայեք, գրած եք, այս իմ մեջբերումը, դա իմ տանը պարկած։ Կարող ա քո տեղը քո գործը անեմ, Շողիկ ջան, բաց օրը նայ օրը։ Դուք ասում եք, բայց հիմա ենթադրենք լրատվամիջոցը Շողիկ ջան, լրատվամիջոցը, կրկնում եմ, կրկնում եմ, կրկնում եմ, ես որտեղից եմ վեր, որ օրվա բան ա էդի, որ օրվա հրապարակված է։ Բացեք, ես հղումը տալիս եմ, տեղը ասում եմ, գնաք մտի քննչական կոմիտե, իմացի, եթե քեզ բավարար չի, փառք Աստծո, Հայաստանի Հանրապետությունն այն երկիրն է, որ դու կարող ես քննչական կոմիտե հարցում ուղարկես, եւ իրանք քեզ օրով, ժամով կպատասխանեն։ Սիմոնյան, ասում եմ, օրինակ, ինչու որևէ կայքում պաշտոնական մի պաշտպանության նախարարությունը կլինի, քննչական, չկա մի բաժին, որտեղ կարելի է մտնել, նույն դուք ասում եք, որ նույնիսկ կարող է փոխվել անհետ կորածներով, մի թվով էլ կարող է փոխվել։ Հիմա մենք, օրինակ, ուզենանք այսօր մի պետական, հասկացա, որովհետև պետական մարմինները պատասխանատվություն ունեցող մարմիններ են։ Իրանք պատասխան են տալիս ձեր առջև, քաղաքական իշխանության առջև, հանրության առջև։ Իրանք ինչ որ նախկին պաշտոնյաներ չեն, ինչ որ բլոգերներ չեն, որ ով ինչ թիվ ուզենա կրակի, որ ով հիմա ում հետ խոսում ես 5000, 5000, 5000։ Դե դրա համար, լսեք, կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետը թիվ է ասել, որ այո, կրկնեցինք, ասեցինք ինչի պատճառով փոփոխությունները ապրել, ենթադրենք 10, 20, 50 անհայտ կորածի հետ կապված կամ 60 անհայտ կորածի հետ կապված իրենց ծնողները, իրենց երեխաների, իրենց բարեկամների մասունքները գտել են։ Այդ թիվը անընդհատ փոփոխման ենթակա է։ Դուք ինչի չեք այն մարդկանց, ովքեր 1000 հոգով ավելացնում, այս հարցերը, որ ինձ հիմա հարցախեղդ եք անում, այսինքն, եթե իրանք, ներողություն, իրանք ասեն 500 000 կամ ասեն 1 350 000, այդ չէ, չէ, մեր խնդիրը էն է, մեր խնդիրը էն է, ոչ, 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 իրանց խնդիրը էն է, թող նախ մեջ բերեն իրանց ասածը, իրանց խնդիրը կայանում է, մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք չենք մտնում շահարկումների դաշտ այդ թեմայի շուրջ։ Այսինքն մեր համար այդ թիվը, այս ինձ հիմա էլ է խոսելը տհաճ դրա մասին։ Ինձ տհաճ է, ես դրական էմոցիա չեմ ապրում ես սրա մասին խոսելը, որովհետև խոսում ենք զոհված երեխեքի մասին, զոհված մարդկանց մասին։ Ինչ ջղայնացնում է, որ մենք սխալ ենք արել։ Երևի ես այտենց թիվ պետք է թեկուզ փոփոխաբար ես կամ, չգիտեմ, վարչապետը կամ մեր պատգամավորներից մեկը անընդհատ թիվ պետք է հրապարակենք։ Ուղղակի այդտեղ վտանգ կա, ուղղակի այդտեղ վտանգ կա, ուղղակի այդտեղ վտանգ կա, որ այդ թիվը կարար անընդհատ փոփոխվեր, հա։ Մենք չենք կարա իրանց նման մեկը 4750 ասի, մյուսը ասի 5000, մյուսը ասի 6000, այն մյուս լրատվականն էլ գնա ինչ որ մեկի ծնողին գտնի, որ այն էլ ասի 7000, որ այդ 7000 թիվը ֆիքսե։ Փորձի ճիշտը գտնել, չիմանա որտեղից վերցնել։ Լսի, ճիշտը ես էլ ինչ պետք է անեմ, պետք է ձեռքդ բռնեմ, չէ, Շողիկ, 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 գոյություն ունի Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե, գոյություն ունի տենց պետական մարմին։ Այդ պետական մարմինը բոլոր քննիչներին, համակարգող մարմին է, մեծ հսկա ազդեցիկ կառույց է, պետական կառույց է։ Այն տվյալները, որը որ ես կարողացել, եթե ես կարամ մտնեմ ինտերնետ, հավաքեմ ստեղնաշարով, գտնեմ թիվը, հրապարակեմ, գրեմ, դու որպես լրագրող, ձեր խմբագրությունը եւ մնացած բոլորը իհարկե կարող եք դա անել։ Այդ ոնց է ստացվում։ Ես դա կարողանում եմ անել։ Դուք լրագրողներդ, որտեղ որ գալիս եք ինձ հարցախեղդ եք անում, գնում եք Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, այն մյուսին հարցեր եք տալիս, մի չեք ասում, այդ որտից է 5000-ը։ Այդ որտից է 5000-ը։ Այդ 7000։ Ասեմ ինչի եկավ, ասեմ ինչի եկավ, որովհետև գնացել էի հանդիպման երեխաների հետ, ուսանողների հետ, եւ հա, այս վերջին հանդիպման ժամանակ եւ ուսանողներից մեկը հարց տվեց, մեջը օգտագործեց այդ 5000 թիվը, ասի սենց էլ չի լինի, ես պետքա հրապարակեմ այդ թիվը, որպեսզի այս խոսակցությունը, որ ինչ որ մարդիկ փորձում են շահարկել, դիվիդենտներ հավաքել, ավարտվի։ Ասում եմ, մեր մեղքը կայանում է նրանում, մեր մեղքը կայանում է նրանում, որ մենք շատ ավելի պատասխանատու մոտենալով հանդերձ, այդ թվին, այդ սուտ թվին թիվ չենք հակադրել։ Okay, սխալ արեցինք, հիմա ես դա անում եմ, ես դա անում եմ 3833 հոգի զոհվել է, 191 հոգի անհետ կորած է։ Այդ մարդկանցից, եթե առկա մասունքների հետ տվյալները կամ ինչ որ ծնող կամ ինչ որ բարեկամ գտնենք ամեն ինչ ֆիքսած վերջնականապես կամ իսեր Աստծո թող մեկը ինչ որ տեղից դուրս գա, ինֆորմացիա դուրս գա, որ ես ինչ մեկը ինչ որ տեղ է գտնվում, այդ թիվը կարող է 191-ով փոփոխություն ապրել։ Գուցե Անի ջան, սրանք վերջացնենք, հետո կսեք, հա։ Ուղղակի ձեր ասած այդ խնդիրը կվերանար, եթե անուն առ անուն հրապարակվեր, չէ՞ որ այդ մարդկանց անունների տակ։ Ես ձեր համաձայն չեմ, ես դրա մասին խոսել եմ։ Ես դրա մասին խոսել եմ, զոհերի անունները հրապարակել, անձնական տվյալները հրապարակելը, ես չեմ դա որոշողը, բայց որոշումը այս պահին է, որ դա անձնական տվյալներ, ես եւ այս պահին ճիշտ չի դա հրապարակելը։ Չի, դե չգիտեմ ինչի ճիշտ չի, անձնական տվյալներ է, որովհետեւ զոհված հերոսներ ոչ մեկ չի վիճում, որ իրանք հերոսներ են եւ շիրիմ ունեն։ Խոսքը նրա մասին է, որ դա անձնական տվյալներ է։ Դու չես կարող 4000, 3833 գումարած 191 անհայտ կորածներին միավորես իրար, ասես հիմա մյուսը ասելու եք անհայտ կորածների անունները եւ այլ եւ այլ։ Պետք չէ այդ դաշտ մտնել։ Գոյություն ունի պետություն, լեգիտիմ պետություն, լեգիտիմ ընտրված պարլամենտ, լեգիտիմ ընտրված վարչապետ, քննչական մարմին, որը որ քրեական գործ է հարուցել, քրեական գործ կա, քրեական գործերից դուք մեջբերումներ եք անում, հարցեր եւ նյութեր եք կառուցում դրա վրա, բայց չգիտես ինչի, ձեզ ձեռ չի տալիս 3833-ը, դա պետքա լինի 5, 6, 7 հազար, որ մարդկանց ավելի ցավացնեք, ասեք Նիկոլը վատն է, Ալենը վատն է։ Ձեր մասին չեմ խոսում, բնական է, դուք լրագրող եք։ Շնորհակալություն։